մենքը Արևելյան դիպրոցի 5-րդ դասարաններն ենք եւ եկել ենք ձեզ սովորեցնել ինչպես օգտվել էլեկտրոնային հասցեից։ Մենք ձեզ կսովորեցնենք թե ինչպես ուղարկել նամակ եւ նկարներ բերնել, որպեսզի դնել այն նամակում, որ ուղարկել։ Էլեկտրոնային կսովորեցնենք էլեկտրոնային հասցեի կառուցվածքը, բաժինները եւ այլն։ Ուղասենք թե այն ժամանակ ինչպես էին նամակում եւ հիմա։ Ես սկսեցինք այն ժամանակ նամակները ուղարկում էին ավտոմատների միջոցով, փոստատարների միջոցով, իսկ հիմա արդեն զարգացել են եւ ուղարկում են էլեկտրոնային հասցեների միջոցով։ Սա էլեկտրոնային հասցեի կառուցվածքն է, այնտեղ նամակներն են դուք ստացել եք, այնտեղ այն նամակները, որոնք դուք ուղարկում եք, հենց այստեղ այն նամակները բանջարել եք, կամ էլ որոնք կիսատ եք, արաբես դեր չեք ավարտել։ Իսկ այստեղ է այդ նամակների բովանդակությունը։ Հիմա ցույց տա, թե ինչպես ենք նամակ ուղարկում։ Պետք է սխմենք այստեղ։ Եթե ձևով ռուսերեն է, ուրեմն պետք է գրած լինի սազդայ ցապշենի։ Իսկ եթե անգլերեն, պետք է գրած լինի new message։ Իսկ եթե հայերեն, գրել նամակ կամ գցել նամակ։ Սխմում ենք այտեղ։ Այստեղ գրում ենք այն մարդոնը, ում ուզում ենք ուղարկել։ Հետո այստեղ սխում ենք եւ գրում ենք վերնագիրը, թե ում եք ուղարկում, ինչ իմաստով եք ուղարկում։ Օրինակ այստեղ։ Իսկ այստեղ գրում եք ձեր նամակը, որ ուզում եք նրան ուղարկել։ Եթե ուզում եք ուղարկել, սխում եք այստեղ։ Բան ինչ ասելի նշանակ չէ։ Իսկ եթե ուզում եք ջնջել բոլորը, սխում եք այս ափի դույլը։ Բայց հիմա մենք ուղարկում ենք։ Դե, նամակը։ Հիմա մենք փորձենք իրար նամակներ ուղարկել։